Զգալիորեն կրճատել ծախսերը տնտեսումների հաշվին պատշաճ կազմակերպել անհրաժեշտ գործառույթները, ստուգել իրականացվող աշխատանքի արդյունավետությունը։ Անցնող շաբաթվա ընթացքում երկրի կառավարությունը երկրի ֆինանսական փաստաթուղթներ քննարկում։ Նախարարները հանձնարարականներ ստացան ավիատոմսերի գման գործընթացը կատարել առավել շահավետ ձեռքբերելու սկզբունքով։ Նորանշանակ վարչապետին պատմել են և նա տեղյակ էր, թե գործողումների համար ավիատոմսերի գման գործընթացում ինչ չարաշահումներ են եղել։ Հանձնարարական, մենք բավականին բարդ մեխանիզմներ ենք ընտրելու, որպեսզի պրիմիտիվ գողությունը վերացնենք։ Պրիմիտիվ գողությունը վերացնենք, ձեր համակարգերում այդ ամեն ինչը բերեք կարգի, տոմսի վրայի, ինձ որ պատմում են ինչ սխեմաներ են անում, ուղղակի ֆանտազիայի վրա, եթե այդ մարդիկ այդ խելքը օգտագործեին մեկ այլ տեղ, հաստատ էֆեկտը շատ ավելի լավ կլիներ։ Վարչապետի հանձնարարականի հետքերով հարկային ստուգումներն իրականացնել բացառապես ռիսկային համարվող սուբյեկտներում, փոքր և միջին ձեռնարկություններին անդրադառնալ ծայրահեղ դեպքերում։ Արդյունքների մասին անցնող շաբաթ խոսեց պետական եկամուտների կոմիտեի պետի առաջին տեղակալը։ Արմեն Ալավերդյանը պնդեց, որ վերջին 8 ամիսների ընթացքում հարկային ստուգումները զգալիորեն նվազել են։ 16% նվազել են պետբյուջեի ստուգումները, 35% ՀԴՄ-ների ստուգումները և 60% ուսումնասիրությունների քանակը։ Այն խոշոր ընկերությունները, որտեղ վերջին շրջանում հարկային ստուգումների արդյունքում խախտումներ են հայտնաբերվել։ Արմենիա միջազգային օդանավակայանում, Հայկական ատոմային էլեկտրակայանում, Ալեքս Գրիգ կազմակերպությունում, Երևանի կոնյակի գործարանում։ Անդեղենի ամեն մի հատիկում պնդուկի միջուկի փոխարեն թմրանյութ։ Խոշոր քանակի ափիոնանման զանգվածը օվկիանոսն անցկացնելու փորձը ձախողվել է։ Ավելի քան 5 կիլոգրամ թմրանյութը պլաստմաս է պնդուկներում Հայաստանից Կանադա էր ուղարկում։ Սիրիայի քաղաքացի Երևանում փաստացի բնակվող ազգությամբ հայ տղամարդը, սիրիահայը հայտնաբերվել է Երևանի կենտրոնում ու ձերբակալվել։ Պարզվեց, որ ծանրոցում առկա է 5.54 կիլոգրամ քաշով ընդեղեն։ Անդեղենի ուսումնասիրության պարզվեց, որ նրա միջուկները փոխված են և տեղադրված է ափիոնանման սուր հոտով մուգ շականակագույն գույնի զանգված։ Միայն հայկականն ու հայրենականը, Made in Armenia անվան համապատասխանող 300-ից ավելի հայկական արտադրանք 4 օր մեկ վայրում էին, հայկական քաղցրավենիքից մինչև անոթաչու սարքեր ու նոր տեխնոլոգիաներ։ Հանրապետության նախագահը շրջել է Մերիդյանի բոլոր տաղավարներով, մեկ առ մեկ տեսել, թե ինչ և ինչպես է արտադրվում Հայաստանում։ 360 աստիճան դիտողականությամբ աստղային ֆիլմը Սերժ Սարգսյանը հրաշալի է անվանել։ Անցնող շաբաթ հայկական գյուղատնտեսական ու թեթև արդյունաբերական արտադրանքի ցուցահանդեսի հիմնական այցելուները իրանցի գործարարներն էին։ Իրանի դեսպանը ևս մեկ անգամ հաստատեց, իրանցի գործարարներին հայկական շուկան ծանոթ է, հայ գործարարների լեզուն հասկանալի, պատրաստ էին և որպես գործընկեր շարունակել, և որպես միջնորդ աշխատել Հայաստանի հետ։ Հայաստանի հիմնական առավելությունը տվյալ պարագայում Իրանի Իսլամական Հանրապետության հետ սահման ունենալն է, և այդ սահմանից բացի, ցամաքային սահմանի առկայությունից բացի, կարևորագույնը ավելի հաճախ և ավելի երկարատև գործարար շփումներն են։ Հիմա տեսնենք, թե ինչ վիճակում է մեր երկրի տնտեսությունը։ Ազգային վիճակագրական ծառայությունը հրապարակեց Հայաստանի տնտեսական ակտիվության ցուցանիշը։ Այն հունվար-օգոստոսին 2.4%-ով գերազանցել է նախորդ տարվա նույն ժամանակահատվածի ցուցանիշը։ Այս տարվա օգոստոսին հուլիսի համեմատ ցուցանիշն աճել է 28.2%-ով։ Ամենամեծ արդյունքները եղել են հանք արդյունաբերության և գյուղատնտեսության ոլորտներում։